Սա միսենջի Երևանի կայսեր որտեղ կմատը տեսակը հետքների տոնավաճարը։ Մեր սպառումները մեզ է ծրում, գոյեցին, որ շուկայում մարկետները էականոր է չեն տարբեր սուպերմարկետի գոյեցին։ Գյուղացին տեղ տվեցին, բայց գյուղացին հասկացան, որ պետք է էժանը։ Գյուղացին եթե բերում շատ լավ, բայց վերավաճառումներ անչափ շատ են։ Բիկիկները արժի 500 դրամ, բայց մենք վաճառում ենք 400 դրամ, որպեսզի սպառողը առնի գումարը կա գյուղացուն, գյուղացին հողը դնի հողը վրա, որպեսզի դա արտադրի։ Ջար չենք վճարում, գշերտին նույնպես չենք վճարում, գոյենք շուկայից, վերջապես շնորհակալենք, որ թույլ տվեցին մեզ շփվելու քաղաքացու հետ գյուղացին։ Այս ցանկալի կլներ օրերը շատացնեն։ Չեն ասում եք արդյունք։ Մեր սեփականը հարմարեցին։ Բայց սպառողները դժգոհում են, որ գները էականորեն չեն տարբերվում սուպերմարկետներում գործող գներից։ Դժգոհեն չեն արդյունք։ Ինչպես մենք զրուցում նշեցինք, նախարար Սերգեյ Կարապետյանը, եթե սպառողները սուպերմարկետում սակարկելու հնարավորություն ունեն, ապա գյուղատնտեսական մթերքների տոնավաճառը այդ հնարավորությունը տալիս է սպառողներին։ Եվ եթե այս երկեֆին արժի 100 դրամ, դա չի նշանակում լավ սակարկելու դեպքում գները չեն զրուցվի։ Պատակին ծառայեց։ Եվ բոլորն են գոհ, մենք էլ ենք գոհ, այսինքն շուկան կայացավ։ Պարոն Կարապետյան, սպառողները նշում են, որ շուկայում առկա գները էականորեն չեն տարբերվում սուպերմարկետներից։ Գները նայած ինչ գները, եթե կանեմ արդեն սուպերմարկետի գների հետ, թե վերավաճառողների գների հետ, թե Մալազիայի շուկայի գների հետ։ Իսկ եթե Մալազիայի համատարած նույն գներն են, տարբերություն չկա, իսկ վերավաճառողների կրկնակիական էժան։ Եվ գնակը հնարավորություն է այստեղ սակարկելու, եւ գյուղացիները շատ ճիշտում են գները։ Ոչ,